ազնվություն հանրության այդ հարաբերություններում եւ ազնվություն Կապանի կանանց ռեսուրս կենտրոնի նախաձեռնությամբ համայնքում գործող հասարակական կազմակերպությունների անդամներն ու լրագրողները հնարավորություն ունեցան հանդիպելու Հայաստանի լրատվամիջոցների էթիկայի դիտորդ մարմնի ներկայացուցիչների հետ։ Բանախոսներ Մեսրոպ Հարությունյանը, Բորիս Նավասարդյանն ու Հակոբ Կարապետյանը ներկայացրին թե էթիկայի ընդունված նորմերը, թե դիտորդ մարմնի ընձեռած հնարավորությունները։ Ծանոթացրին իրենց աշխատանքի սկզբունքներին ու անաչառությունն ապահովելուն միտված քայլերին։ Էթիկայի դիտորդ մարմինը լրատվամիջոց հասարակություն հարաբերությունների կարգավորմանը միտված կառույց է, որը հնարավորություն է տալիս արտադատական ճանապարհով լուծել ծագած անհամաձայնությունները։ Անհրաժեշտ է, որպեսզի ոչ միայն օրենքներ կատարեն լրատվամիջոցները և լրագրողները, այլ որոշակի պրոֆեսիոնալ ստանդարտ նորմեր, որոնք հենց էթիկայի, մասնագիտական էթիկայի կանոններ են։ Եվ ինչու է դա կարևոր, որպեսզի դրանք իմանան ոչ միայն լրագրողները, այլ նաև սպառողները, որպեսզի կարողանան լրատվամիջոցների գործունեությունը գնահատեն, կարողանան որոշել, որ լրատվամիջոցին կարելի է վստահել հենց այն պատճառով, որ այդ լրատվամիջոցը գործում է պրոֆեսիոնալ էթիկական ստանդարտների շրջանակներում, և ուրեմն իր հաղորդած տեղեկությունների վրա կարելի է հենվել կյանքի համար տարբեր կարևոր որոշումներ կայացնելիս։ Մասնակիցները հանդիպումից տպավորված էին, նրանց դուր էր եկել հատկապես անվճար օժանդակություն ստանալու հնարավորությունը, եթե որևէ լրատվամիջոց խախտի իրենց իրավունքները։ Ես շատ եմ կարևորում նման քննարկումները, և այս քննարկումները հիմնականում հրավիրում են ոչ միայն Կապանի տարածաշրջանի հենց Կապան քաղաքից, այլ նաև բնակավայրերից, քանի որ իմ կարծիքով տեղեկատվությունը այդքան էլ հասանելի չէ նրանց, և այսպիսի քննարկումների կարևորությունը նաև, որ իրանք հենց անմիջապես հասնում են Կապան, այդ տեղեկատվությունը փոխանցում են քաղաքացիներին։ Այս մարմնի առկայությունը շատ կարևոր է, և լինելով նրանց անդամները, ովքեր որ կանոնակարգի մասնակիցներ են, ինձ համար կոնկրետ արժանահավատություն է առաջացնում, որպեսզի ավելի շատ հետևեմ այդ կայքերին և հեռուստաալիքներին։ Բորիս Նավասարդյանն անդրադարձավ նաև մարզերում գործող լրատվամիջոցներին, շեշտեց դրանց դերը թերագնահատել չի կարելի։ Գնալով ես կարծում եմ, որ նույնիսկ Երևանում հետաքրությունը մարզային լրատվամիջոցների նկատմամբ մեծանում է, և նայում են մանավանդ, որ համապետական կամ երևանյան լրատվամիջոցներում շատ քիչ է տեղեկությունը, թե ինչ է կատարվում Հայաստանի մարզերում։ Իսկ հետևելով նաև մարզային լրատվամիջոցներին, այդ թվում նաև Սյունիք TV-ին, հնարավոր է հասկանալ ավելի լավ, ինչ է կատարվում, մանավանդ, որ մենք շատ լավ հասկանում ենք, որ Սյունիք այն մարզն է, որից շատ բան է կախված մեր երկրի ապագայի համար։ Լրատվամիջոցների դիտորդ մարմնի ներկայացուցիչները նույն ձևաչափով հանդիպում կունենան նաև սահմանամերձ Դավիթ Բեկում։